Դրատվական ռադիո եթերում դուք դիտում կամ լսում եք ռադիո առողջարան հաղորդումը, բարև ձեզ, ես Տաթև Արաքելյանն եմ։ Այսօր տաղավարում հյուրընկալել եմ հոգեսոցիալական կարգավորման կենտրոնի գիտական ղեկավար, Հայկական հոգեբուժական ասոցիացիայի գործադիր վարչության անդամ, Երևանի պետական մանկաբուժական համալսարանի դասախոս, բժշկական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Սամվել Սուքեսյանին։ Շնորհակալ եմ շատ, որ մեր տաղավարում եք։ Թերևս կարող ենք փաստել, որ վաղուց ապացուցված են, որ գրեթե բոլոր, եթե այսպես ընդհանրական չասենք, հա, բոլոր, ապա գրեթե բոլոր հիվանդությունների հիմքում նաև հոգեբանական արմատներ կարող ենք փնտրել։ Խնդրում եմ, որպես բավականաչափ երկար տարիներ այս ոլորտում աշխատող մասնագետ, դուք էլ կամ հաստատեք, կամ այսպես հերքեք, հա, այնինչ ասացի, խնդրում ասեք, իսկապես այդպես է։ Նախ եւ առաջ շնորհակալություն հրավերի համար, իրոք թեման շատ կարևոր, շատ արդյական է, ոչ միայն հնչում, այն ճչում արդեն, ու սրա մասին մենք խոսելու տեղ ունենք։ Նախ եւ առաջ ասեմ, սենց որ խոսքս գուցե մինչև ձեր բուն հարցին անցնելը մի քիչ երևի հոգեկրթական նշանակություն ունի, եւ սա շատ կարևոր է, ինչ առումով։ Խնդիրը, որի մասին որ մենք պետք է խոսենք, իրոք շատ երկար տարիների պատմություն ունի, երևի մոտ 200 տարի, եթե ոչ ավելի։ Եվ ես 200 տարվա ընթացքում հոգու և մարմնի փոխհարաբերությունների գաղափարը այսօրվադրությամբ հասել է իր գագաթնակետին են առումով, որ միանշանակորեն հաստատվել է գիտական հանրության կողմից, որ գրեթե բոլոր հիվանդությունները, կլինեն մարմնական, կլինեն հոգեկան, հոգեբանական խնդիրներ և այլն, իրենց հիմքում արմատում ունեն 3 հիմնական բաղադրիչ։ Մեկը դա մարդու կենսաբանական բնույթն է, եւ հետեւաբար կենսաբանության պայմանավորված ցանազան շեղումներ, ընդհանուր ինչեւ խանգարումներ, հիվանդություններ։ Մյուսը դա մաքու հոգեկան աշխարհն է, հոգին է իր բոլոր դրսևորումներով, լավ, եւ երրորդը միջավայրը։ Այս հիերամիությունը հիմնականում պատճառ է դառնում հիվանդությունների ամենատարբեր։ Եվ այսօրվադրությամբ կլինի հոգեբժության դաշտում, կլինի ընդհանուր բժշկության դաշտում, հոգեմարմնականի կամ ինչպես աշխարհում ընդունված ավելի ֆսիխոսոմատիկայի կոնցեպցիան իշխող դեր է գրավում, որովհետև այդ կոնցեպցիան մեզ հիմնավորում, բացատրություն է տալիս ոչ միայն ախտորոշման, այլ նաև անգամ բուժական խնդիրներում, թե որտեղից է հիվանդությունը գալիս, ինչի այս մի անձի, այս մի անհատի մոտ ձևավորվեց հիվանդությունը նույն պայմաններով մյուսի մոտ ձևավորվեց, լավ, այսինքն ստեղ եւ այդ կենսաբանականի մարդու հոգեկերտվածքի, նարքու հոգեկանի կառուցվածքի եւ այն միջավայրի, որի մեջ որ մենք ապրում ենք, այս սրանց փոխ հարաբերություններն ու փոխ ազդեցությունները, իհարկե համամասնությունը խառնվելու պայմաններում, հա, պատճառ են դառնում ամենատարբեր հիվանդությունների։ Լավ, ու հետեւաբար ինչի, ասենք, ինչի հոգեբուժը դրա մասին խոսում, լավ, շատ պարզ ու հասարակ պատճառ կա դրան, եթե դա համարենք պատճառ, բայց ինձ թվում է, որ դա մի քանի արմատներ ունի, դա մեկը ավանդական մոտեցումներն է հոգեկան խանգարումներին, մյուսը հասարակության, երևի զարգացումը այդ տերմինը տեղին չի, բայց հասարակության ձևավորման, կերտման, հասարակության մեջ իշխող արժեքների, մոտեցումների, հիմնական գաղափարախոսությունների, լավ, այս ամեն ինչի հետևանքով այս հոգեկան բաղադրիչը կարծես թե դարել է ճչացող, և մարդիկ այս հոգեկանից խուսափում են, ձգտելով չենթարկվեն պիտակի, որ իրենք ունեն հոգեկան խանգարում։ Բայց մեր ուզելով չի, և գնացին հոգեբուժի մոտ, այո, մեր ուզելով չի, և դա պարտադիր չի, որ անպայման լինի հոգեկան խանգարում կամ հոգեկան հիվանդություն, հա, ես ավելի հաճախ կօգտագործեմ խանգարում տերմինը, քանի որ համաշխարհային դասակարգումների մեջ դա է օգտագործվում, որտեղ հիվանդություն մասին խոսելիս հոգեբուժական դաշտում, հա, այդքան էլ արդարացի չի, դա ուրիշ խնդիր է, մենք հիմա դրա մասին չխոսենք, լավ, բայց սենց մի բան ասեմ, որ կա թևավոր մի խոսք, որ երբ տարապում է հոգի, ցավում է մարմինը, կամ տարապում է մարմինը, ցավում է հոգի, այսինքն այս մարմնի եւ հոգեկանի փոխհարաբերությունները, դա մի ամբողջություն է, դա կապված են, անգամ ես ինձ թույլ տամ բարբարան մի տերմին, ոչ թե կապված, այլ կշկրված են մեկը մյուսի հետ, դա, ու ցավի սիրտ, ես ասեմ, խնդիրը հոգեբանական նախ եւ առաջ սկսվում է ցանկացած հոգեկան շեղում, սկսվում է մարմնական սենսացիաներով, մարմնի ճիչով առաջանում է մարմնական գանգատներ, հետեւաբար
Ում պիտի դիմի տարապող կողմը, հիվանդը, հա, մեր պացիենտը, բնական եմ առնական մասնագետին։ Այսինքն պիտի դիմի նախ և առաջ ինտերնիստներին։ Նու փորձը ցույց է տալիս, որ դրանք առաջին հերթին նյարդաբաններն են, էնդոկրինոլոգները, թերապևտները, իսկ հիմա ընտանեկան բժիշկները, սրտաբանները միանշանակ, լավ, հետևաբար իրանց պիտի դիմեր, և այդ էլ կատարվում է իրականում։ Խնդիր ունենք ստեղ ոչ միայն հասարակ մահկանացու, քաղաքացու, որը տարապում է հոգեկրթման հետ, խնդիր ունենք նաև բժիշկների վերապատրաստման։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ մենք ավելի շատ դիմում ենք արդեն հետևանքի համար։ Հա, միանշանակ, միանշանակ դիմում ենք բժշկի, երբ որ դանակը հոսկորեն է հասնում։ Ուրիշ հարց, եթե շատ-շատ ինչ-որ առիթներով, պատճառներով անձը ավելի ուշադ իրա իր առողջության հարցերում և այլն, նա կարա առաջնային թեթև սիմպտոմների դեպքում էլ դիմի, կամ գունը հետաքրքրվի ինչ է սա և ինչ պիտի անեմ, բայց մեծ մասամբ դիմում ենք բժշկի, երբ որ դանակը ոսկորեն է հասնում։ Այո, այդ ցավն է, որ մեզ տանում է բժշկի, բայց ցավը ինքը պարտադիր չի ու ամենևին միշտ չի, որ ունի մարմնական բնույթ, այդ ցավը գալիս է հոգուց, հոգու տառապանքն է։ Լավ, ես չեմ ուզում ստեղ խորանամ տարբեր տեսություններում, հա, դա մեր ունկնդրին խնդիրը չի, բայց ցանկացած խանգարում սկսվում է առաջին հերթի շատ խորքային ցավային զգացողությունները, որով անգամ մենք ցավ պայմանական են կոչում, դա ցավ չի, դա տհաճ ծանր զգացողությունները։ Այն վիճակն է, երբ ասում են, չեմ կարող նկարագրել ինչ է կատարվում։ Միանշանակ, շատ է դեպքերն, որտեղ մարդ չի կարող իրոք իր բառապաշարի կրթված լինելու, չգիտեմ, իր իմաստությունից ելնելով, շատ հանգամ չի կարող գտնի բառեր, որով նա կարա բացատրի դա։ Այդ անբացատրելի անհասկանալի ցավերը մեծ դեպքերի մեծ մասում հիմք են դառնում, որ դրանց վրա սկսում է ձևավել հոգեբանական բարդույթը, այսինքն մարդ սկսում է վերապրել դա, ինչ կնշանակի, և այդ հարցին ինչ կնշանակի, ենթագիտակցաբար մեզանից յուրաքանչյուրը տալիս է իր պատասխանը։ Բնականա դա էլ է կախված, թե ինչ փորձի, գիտելիքի տեր, հա, ինչ մակարդակի տվյալ դաշտում մարդ է։ Հետևաբար բարդությունը առաջանում է զգացողության վրա, որը որ պացիենտը անհատը յուրովի մեկնաբանում է, այդ մեկնաբանությունը իր մոտ աշխարհական ձևավորում է որոշակի արդեն գաղափարախոսություն, այդ բառը չխուսափենք, այսինքն զգալով, վերաբերվելով մկեր են ձևավորում, որ սա կնշանակի էս կամ այն ախտաբանական վիճակը կամ էս կամ այն հիվանդությունը և այլ և այլ, ու հետևաբար եթե մարդ իր ամոտ գտնում է որոց է մարմնական գանգատներ, նա պիտի դիմի առաջին հերթին ինտերնիստին, դա լրիվ հասկանալի ու բացատրելի երևույթ է, բայց հարցը նա է, թե մեր մասնագետները որքանով են ադեկվատ կողմնորոշում այդ սիտուացիաների մեջ, գիտեք, բժիշկը ստեղ շատ հետարքի սիտուացիա է հայտնվում, դրա մասին ես էլ կուզեի խոսել, հետևյալն է իրավիճակը, ճիշտ չի կարող պացիենտին ասի, ձեր մոտ ոչինչ չկա, դուք առողջ եք, որտեղ մարդը տառապում է, այո, լավ, բայց մյուս կողմից էլ նրա մասնագիտական, չասեմ, այն նրա հոգեկան առողջության ոլորտում պատրաստվածության մակարդակը թույլ չի տալիս իրեն, որ նա ադեկվատ կողմնորոշվի և պացիենտին համապատասխանաբար ուղեկցի հոգեբանի կամ հոգեբուժի մոտ։ Հոգեբանի մոտ գուցե և կգնան, և գնում են, տարիների փորձը ցույց է տալիս, որ ավելի հաճախ են սկսել դիմել, անգամ այն տիպի այն բնույթի խնդիրներով, որոնք որ նախկինում երբևիցե ես չէի սպասել, որ կդիմեմ բժշկի, այսինքն գնում են, բայց հոգեբուժի մոտ չեն գնում։ Ինչի, աստեղ արդեն այդ խարանի խնդիրն է, ես հոգեկան հիվանդ չեմ, որ գնամ հոգեբուժի մոտ, բայց հոգեբուժը վերաբերմունք ունենք այս մասնագիտական անվան հետ կապված, դա մենակ մենք չունենք, դա ամբողջ աշխարհում է, ինչքան էլ սենց ասենք կոչեմ քաղաքակիրթ Եվրոպան կամ Ամերիկան, իրանք այդ ամենից խոսում են, իրանք չգիտեմ առաջադեմ են, քաղաքակիրթ են և այլև, այդ խնդիրը բոլոր երկրներում էլ կան, նա ուղղակի նրանց մոտ հնարություններն ավելի շատ են, մեր մոտ քիչ են, բայց հոգեկան խանգարում ունենալու այդ պիտակը դառնում է խարան մարդու համար։ Լավ, ես ինչի պիտի գնամ հոգեբուժի մոտ, ես հոգեկան հիվանդ չեմ։ Այստեղ արդեն խնդիրը հետևյալն է, հոգեկան խանգարումները շատ տարաբնույթ են, շատ տարբեր աստիճանի։ Ինչու նյարդաբանի մոտ ամոթ չէ գնալու։ Հա, բայց այդ նույն խնդրով ես գնում նյարդաբան, որտեղ ընդեն նյարդաբան է կոչում, հոգեբուժ չի կոչում, այսինքն ստեղերի խնդիր կա, որ հոգեբուժի նկատմամբ ադեկվատ ու համապատասխան վերաբերմունք ձևավորվի, լավ, որտեղ հոգեբուժը միայն չի զբաղվում այն հիվանդություններով, որ հիվանդերին պիտի մեկուսացնես հոգեբուժական հիվանդանություն, լավ, ես
իմ պացիենտներ երբեմն նման համեմատություն եմ անում, որ իրանք հասկանան ինչի մասին է խոսքը եւ նեղություն չզգան ամեն անգամ կոպիտ ասած իմ դուրս թակելուց, լավ, ասենք մարդ կարա ունենա գաստրիտ, ստամոքսի բորբոքում, կարող ունենալ էրոզիվ գաստրիտ, ասես մի քիչ ավելի լուրջ, կարող ունենա ստամոքսի խոց եւ կարող ունենա ստամոքսի քաղցկեղ։ Այ հոգեբուժը այդ ստամոքսի քաղցկեղ պայմանական ասած, հա, այդ ամենածանր վիճակներն են, որոնց որ իրոք միանշանակորեն պիտի զբաղվի հոգեբուժը համապատասխան հաստատությունում, բայց այն գաստրիտի եւ օրոզի էրոզի կամ օրինակ սննդակարգը շտկելու համար, օրինակ, հա, օրինակ, այո, այ դրա համար ուր պիտի գնաս միանշանակ հոգեբանի եւ հոգեբուժի մոտ, որովհետեւ այդ խնդիրները հոգեցին են, հիմնական պատճառը հոգեկան աշխարհն է, մարդու որ դա նպաստում է այդ խանգարումները ձևավորվելու, եւ այս խանգարումները այնքան տարբեր են, այնքան տարբեր, որ ասենց ասենք մի բևեռում զուտ մարմնական հիվանդություններն են, ասենք հետեդուս ստամոքսի խոցը, մյուս բևեռում մարմնականացված հոգեբանական հոգեկան խանգարումներն են, որոնք իրենց բնույթով գենեզով ծագումով հոգեբանական հոգեախտաբանական խանգարում են, բայց իրենց դրսևորման որը տեսակետից, ասիկան սիմպտոմների, հա, ախտանշանների տեսակետից, այո, նրանք զուտ մարմնական են, նրանք ֆիզիոլոգիական ֆունկցիոնալ շեղովն է, ասիկա խոսումա մարմինը այդ պահին, բայց արմատը հոգեբանականի մեջ է։ Սա է պատճառը, որ օրինակ շատ հաճախ մենք այս կամ այն հիվանդության համար երկար տարիներ բուժվում ենք, բայց արդյունքում չենք բուժվում։ Այդ դրա հետևանքը ի՞նչն է, ես չեմ թերացնում ինտերնիստների, այսինքն այն ընտանեկան բժիշկների, թերապևտների աշխատանքը, ամենևին իրանք որոշակի բուժօգնություն ցույց են տալիս պացիենտ, եւ պացիենտ առաջի շաբաթներում բավական դրական արդյունքներ է տեսնում, բայց այդ արդյունքները ժամանակավորեն, չի հարցը ոչ միանշանակ ժամանակավորեն, բայց հարցը գարսանեն, որ պացիենտը ստացավ համապատասխան օգնությունը վերաբերմունքը եւ նա հոգեբանորեն, ասենց ասենք, կարգավորվեց, լավացավ, բայց խնդիրը եւ ներշնչանքի մեխանիզմն է եւ պլացեբո ազդեցության մեխանիզմն այստեղ, հա, բայց դա չի նշանակում, որ տվյալ բուժումը, որ նշանակեց ինտերնիստը, պաթոգենետիկ, այսինքն այդ բուժումը ազդում է հիվանդության ախտածանության մեխանիզմների վրա, լավ, որտեղ այդ մեխանիզմների վրա ազդում են, ասեն, շատ սպეციფიկ դեղամիջոցներ, որոնցից էլի մեր բնակչությունը խուսափում է, որոնցից մեր բնակչությունը չի ուզում ընդունել եւ այլ եւ այլ, մենք այս դաշտում էլ խնդիր ունենք մարդկանց բացատրելու, թե ասենց ասեմ հոգեկանի շեղումը դու սրտի պրեպարատներով չես կարգավորում, ինչպես նաև սրտի շեղումները հոգեկան պրեպարատներով չես կարգավորում, այսինքն ամեն ինչ իր դաշտ ունի, այսինքն այդ բուժումը բնականաբար որոշակի արդյունք տալիս է, բայց դա լինում է ժամանակավոր, որովհետև խնդիրը հոգեբանական շարունակվում է, որովհետև պայմանները, որտեղ որ դրանք ծագել են, շարունակվում է, որովհետև այն կենսաբանական, նո, դա մենք մասնագիտական տերմինով ասում ենք ստրես դիատեզ, այսինքն մեխանիզմը, որ դրված է մեր մեջ, հա, իսկ մենք բոլորս էլ ծնվում ենք որոշակի, ասենց ասեմ, սխեմայով, որոշակի ժառանգությամբ, որոշակի ծրագրով, որ այդ ծրագիրը մեր կյանքում պիտի իրականացվի համապատասխան պայմաններում, կամ ընդհակառակը համապատասխան պայմանները կարող են չեզոքացնել այդ ծրագրերի դրսևորումը, հա, այսինքն այդ մեխանիզմները շարունակում են աշխատել, հետևաբար պետք է ազդել մեխանիզմի վրա, իսկ դա կարող է անել հոգեբանը, հոգեբուժը, ֆսիխոթերապևտը։ Այդ մեր խնդիրը, որ մասնագետներ լինի պատրաստ եւ ժամանակին ուղղորդի պացիենտին, ասենք նեղ մասնագետների մոտ, լավ, որի ցեվով դա ցույց տա, թե ինչու է ուղարկում նրա մոտ։ Եվ արդեն դա մենակ իրանց խնդիրը չի, դա մեր հասարակության խնդիրն է, ստեղ արդեն նաեւ մեր խնդիրն է, որ մենք անընդհատ բարձրաձայնենք, որ հոգեբույժը միայն հոգեկան հիվանդությունը լրատվամիջոցներին, այո, ես եթե դուք դրա մասին խոսեցեք, ես էլ կխոսեմ դրա մասին, որտեղ լրատվամիջոցները ճոստերը շատ դեպքերում հակառակն են ունենում, կարծում ես կարթումը, թե նրանք ճիշտ բաներ են ասում, հա, բայց դրա հակառակ էֆեկտն է ստանում, լավ, որովհետև թե նույն դեղամիջոցների նկատմամբ վերաբերմունքը հոգեմետների, հա, թե ընդհանրապես հոգեկան անունը արդեն մեզ մոտ ասոցացվում է շատ տհաճ, դե սա ի՞նչ է, մենք ասում ենք սրտային պրեպարատներ ոչ է պրոբլեմ չենք տեսնում, բայց որ ասում ենք հոգեմետ պրեպարատը պրոբլեմներ ենք տեսնում, ստուգաբանությունը գուցե ճիշտ չենք հասկանում, որ չէ, որովհետև սխալ քաղաքականությունը վարվել ի սկզբանե, եւ այդ քաղաքականությունը հիմա էլ շարունակվում, հա, թեկուս այն սա
համանապահակումներով, որոնք որ մտցվում են դեօրայքը ձեռք բերելու հարցում, այն սխալ մոտեցմամբ, որ դեօրայքները հավասարեցվում են թմրանյութերի հետ, մի դաշտում են դնում, ես չեմ ասում դա համատարած սխալ է, կան միջոցներ, որոնք իհարկե այդ զգուշությունը ինչպես ասենք հաղթելու դեպքում, ինչպես օրինակ ճակերտավոր, բայց դեօրայքի մեծամասնությունը ամենևին էլ այդ թմրանյութերի հետ համեմատելու եզրեր չունի, դրանք դրիվ այլ մեխանիզմներ են, այլ պրեպարատներ, եւ այն քանակները, այն դոզաները չեն տալիս այդ արդյունք, ինչ որ դարձան նարկոտիկ դեղերը, թմրանյութերը, այստեղ սխալ քաղաքականություն կա եւ հասարակության, եւ պետության, եւ առանձին անհատների, այստեղ այդ խնդիրը լրատվամիջոցները պիտի մեզ օգնեն այս հարցում, որ մարդիկ ավելի ադեկվատ վերաբերմունք ունենան դրան։ Ես մեր բոլոր ռադիոլսողներին ուզում եմ տեղեկացնել, որ կենտրոնի հետ կապ հաստատելու նախնական խորհրդատվության եւ հարցերի համար կարող եք զանգարել 099-54-44-77 հեռախոսահամարով։ Եթե այնուամենայնիվ մենք հասունացանք այն աստիճան եւ համապատասխանա բժիշկնել եկավ այն եզրակացության, որ իսկապես այստեղ խորքային է հարցը ու պետք է անպայման գնալ դեպի հոգեբույժը, այս դեպքում մենք կարող ենք ասել, որ խնդիրներն ունեն լուծում։ Միանշանակ հոգեբուժի միջամտության պայմաններում միանշանակ արդյունքը ավելի տեղին, ավելի սպառիչ, ավելի ամբողջական է լինում, քան եթե հիմա հիվանդությամբ այդ խանգարմամբ զբաղվում է մեկ այլ մասնագետ։ Լավ, ես այսպես էլի համեմատությունը անեմ, որ միշտ ասում են պացիենտին, որ կոշկակարի թխած հացը չի ուտվի, լավ, եւ հաստուխի կարած կոշիկը չի հագնվի, նո ամեն դեպքում մի օրից ավել չես հագնի, այսինքն ամեն հարցում պիտի լինի պրոֆեսիոնալ մոտեցում, միանշանակ դա ոչ միայն մեր դաշտում է, դա ցանկացած մասնագիտության, ցանկացած ոլորտում դա օրինաչափությունն է, որին որ պիտի հետևենք։ Հարց կար, որ ես սկսեցի բար չավարտեցի, հա, տեսեք, ես ասի, որ մի բևեռում մարմնական հիվանդություններն են, մյուս բևեռում հոգեկանով պայմանավորված մարմնականացված սոմատոֆորմ խանգարումներն են, այ եթե ես մեր մասնագիտական տերմինով ասեմ, իսկ ես բևեռը երկու բևեռների դաշտում, հասրանց հատման տեղում մասսական շատ տարբեր բնույթի խանգարումներ են, որոնք մի կողմից արմատով իրոք սոմատիկ մարմնական հիվանդություններ, մյուս կողմում իրոք հոգեկան հիվանդություններ, որոնք ունեն սիմպտոմատիկ, սոմատիկ, ֆունկցիոնալ բնույթի նշաններ, հա, ցանկացած մարմնական հիվանդություն իրան հերթին ունի հոգեբանական բարդություններ, նո ամենաքիչը տագնապ դեպրեսիվ բնույթի խանգարումներ, տրամադրության անկում, տրամադրության անկումը դա դերս հիվանդություն չի, բայց միանշանակ որպես հոգեբանական երևույթ ցանկացած մարմնական հիվանդություն, եթե նա քիչ ավելի սուր է, եթե նա ավելի տևական ակրոնիկական բնույթի է, այն անպայման բարդանում է հոգեբանական խանգարում, այսինքն հոգեբանի ցավալից սկսում է սիրտդ արագ աշխատել, սկսում է տագնապի մեջ ընկնել, վախենալ, հենց տագնապն առաջացավ, տագնապի հիմնական նշաններից դա հաճախասրտությունն է, կրտարտադրությունն է, հեվոցներն են եւ այլն, այսինքն այն նույն նշանները, որոնք որ կարող են դիտվել ցանկացած անձի մոտ, որը որ ասենք վազելու կը բարձրանա 5-րդ հարկ, ուզում ալինի ահել, ուզում ալինի ջահել, հա, այդ սիմպտոմներ, այսինքն նույն գանգատներն ինչ որ լինում են տագնապի ժամանակ, այսինքն այդ նույն տագնապը հոգեբանական մեխանիզմով բերում է ֆիզիկական սոմատիկ նշանների, այդ նույն ֆիզիկական լարվածությունը բերում է նշանների, որ առաջացնում է տագնապը, այսինքն այստեղ տարբերությունը ինչու՞մ է, գենեզը, մի այսինքն ծագումը, մի դեպքում հոգեբանական պրոբլեմն առաջացնում է սիմպտոմները, մյուս դեպքում ֆիզիկական լարվածություն առաջացնում է սիմպտոմները, արդյունքում նույնն է, այսինքն արդյունքում նույնն է, բայց արդեն եթե պատճառը ակնհայտ է, հասկանալը, հետևաբար դու գիտես մի դեպքում ինչ խումբ պրեպարատներով կամ ինչ մոտեցումով խնդիրը շտկես, եւ հակառակը մյուս դեպքում եթե գիտես գենեզը, որնա համապատասխան ինչ խումբ պրեպարատներով խնդիրը լուծես, հետևաբար հոգեբանի եւ հոգեբուժի, ես չէ ուզի որ սխալ կարծիք ստեղծի, որ ես ինչ-որ հիմա տարածում եմ, որ հոգեբուժները պիտի ամեն տեղ լինեն, բայց նորմալ քաղաքական դերքը դնում, որտեղ ունեն կառուցված լավ առողջապահական համակարգ, ինտերնիստների հետ զուգահեռ աշխատում են հոգեբուժներ, ամեն դեպքում գոնե խորհրդատու որպես, եւ շատ-շատ հիվանդություններ ավելի հեշտ են կարգավորվում, օրինակ սիրտանոթային հիվանդությունները, հա, որոնք ժամանակ, չէ, հենց կոնկրետ նարդաբանականն էլ միանշանակ, բայց նարդաբանանին թողեք մի կողմ դեռևս, հա, սիրտանոթայինների ժամանակ հիվանդություններ, որոնք որ ընդանում են
crizisov, catastrofaiu, asigur, dar de când mahvan, jezrin, anas, martic, în banacane, vor anzi arza gangtele, dvicac, nerivida, aveli luft, aveli sanjalin. Este ca o renzevavel, în tub amenațan, depresia, nu tagnap nerea. Ai porțe, chitacan porțe, practic porțe, văcam, e vor endep curum, e vor sirtanut, hai adecvat bușman, paiman nerum, masnacțuma psihoterapeută, masnacțuma hochebuje, vor ham patashan. Preparatele anașanacum, istnama de amiciosnet can, vor angor zercen, taberte sac, bartuiteri, cinci vor carmic san, iar sunt tari arace, et bdzev motet sumă, avele șut arțunknei abirum, avele dracan, avele nav arțunknei abirum. U esdepcheru, mahera, hașman tamuțună, spasfoha, vor caroga linel, drang avele kitchen, mi-a anașanac, da, arțuna veta. Et vorba, hoche bușneru, hoche banet, pite așhaten. Asta mi-a dat semn că ne-am vor, aio tsangațat, hivanducian depcum, petchelini hamagorzactuțiun, e vai hamagorzactuțiun, pitilini, hens, ahtoroșumit, mincev bușman, iar pe mine naiev, het bușman, hai, sunt hațcum, vei ahaskman depcum, vor psi arțun că lini, iev, ispes asat, gohatsnoh, unaev lini iskapes arțunavet. Mi-a înșanat. Tsangațat bușum, lini somatic bușum, lini hochebușacan bușum, scusum ahtoroșumit. Ասենք մենք պիտի պատասխանենք հարցին, ինչ է սա։ Եթե մենք ճիշտ պատասխանենք, ինչ է սա, մենք արդեն գիտենք, իսկ ինչպես պիտի սրան վերաբերվել, ինչ պիտի անել։ Եթե ես սխալ պատասխան եմ տալիս, ինչ է սա, բնական է, ինչքան էլ ես լավ միջոցներ ունեմ, հետազոտման, բուժման եւ այլն, դա լինելու է անարդյունք։ Դաբար այս հարցին պիտի պատասխանել։ Իսկ ինչ է սա պատասխանելու համար պիտի լինի զուգահեռ համատեղ կոլեկտիվ աշխատանք։ Să e ce pachară, vor ierpemen, orinia canalizare, hetazotuționere, sonografic, când nuționere, bolor, galis în macur, vorbe șeun, vorbe patologia ceca, băieți martinien la fcisco. Băieți martinien la, te harțați acum. Inciua martinien în bascu. Inciua, voi te analizare, aian, mezi, came tangarje, gorzica, hetazotuționere, hocut arapan, că ce este? Iar ce mai cochican e agnereng? Ha! Ce este? Eu Avelin Asem, Eli Esercit Aeneri, Pesca Gituțean, Hochebuțean, Navacum, Neța, Mec Hochecan, Hangarom, Neri, Jamanac, Molecular, Macar de acum, Hait Naber, Mec Popohuțiune, Evet, Et Popohuțiune, vor un can nae, Marna can Hivanduțiuneri, Jamanac. Can ancam et popohuțiune, aroș mart can smut. Băi, hamaruma espi anza aroșa, iske espi anza mut can. Asta mi-a aroș martic cican, ca am vat hetazut vat hivandner. Asta e hoche bușner naveli maral gata. Asta mi-a cican hoche pe aroș martic ca martic, vorung de revaz meșcen din el. Nu e sev humori șarchi, se abas pe ce vei. Băi, real. Mezanți voi ce meca, stres teriț, are levas țana, stres teriț, corus teriț. Mera prelea gherbaio, mers vercintale, nerețuțentale, vor scapez bolor seng. Մենք մի ստրես ասելով, գիտեք, միշտ ֆիքսում ենք ինչ-որ արտարոց ծանր ստրեսի վրա, լուրջ ստրեսի վրա, կորուստի, կլինի աշխատանք, կլինի հարազատ, կլինի առողջություն, կլինի գույք եւ այլն, չէ՞։ Բայց մենք անտեսում ենք մի շատ բարձ հասարակ բան։ Մեր ամբողջ կյանքը ստրեսներից է։ Կենթանի մարդը միշտ ստրեսների մեջ է։ Լավ, այսինքն միայն դիակը ստրես չունի։ Կենթանի մարդը չի կարող ստրես չունենա, բայց կա ասեմ մի ուրիշ մեխանիզմ, այդ փոքրիկ ստրեսները, չէ, փոքրիկ ստրեսները, վերջի վերջո կուտակվում են։ Հիվանդությունների այն լուրջ պատճաններից մեկը, հա, կուտակման մեխանիզմն է, ակումուլյացիա մեխանիզմն է։ Այսինքն, այն փոքրիկ անհաջողությունները, նախկինում կրած հիվանդությունները, լավ, այդ ամենը անհետ չի կորում։ Այս ամենը գումարվում, կուտակվում, կուտակվում է եւ ստեղծում է միջակ, որ մեր դաշտում մասնագիտության կոչվում է ալոստատիկ լարվածություն։ Հա, այսինքն մենք անթատ լարված ենք, չմոռանանք, չհասցնենք, չստացվի, չուշանանք, ժամանակին լինի, տեղին լինի, բավարար լինի, լավ լինի եւ այլն, այսինքն այդ ամենը մեզած լարվածություն է պահանջում։ Հատկապես 21-րդ դարում այս տեղեկատվության, այս
ինչ ասեմ, ես կատաստրոֆա է սա, լավ։ Այս ամեն ինչ առաջացնում է յուրաքանչյուրիս մոտ լարվածություն։ Իսկ մենք մեզանից որից է մեկը չգիտի իր ռեզերվները ինչքան են, ինչ կա իմ պահեստում, ես չգիտեմ։ Այո, հետևաբար ստացվում է, որ մեկը շուտ ենք սպառում ռեզերվները, մեկը սուշ ենք սպառում։ Ու հետո ասում են, բայց որտեղից, ինչի եղավ, ստրես չեմ տարել կարծես թե, բայց ո՞ր չեմ տարել։ Այդ կուտակումն է վերջի վերջո բերում նրան, որ դրսևորում են նման հիվանդություններ։ Ասեմ ձեզ այս մի հատ օրինաչափություններ։ Այդ երբ որ մարդ տանում է այդ սովորական թեթև ստրեսները, սրանք բերում են ψυխոսոմատիկ խանգարումների։ Երբ որ ստրեսը շոշափելի է, կապված է կոնկրետ ինչ հիվանդություն, ասենք, կապված է կոնկրետ մի ավելի լուրջ ստրեսի հետ, այդտեղ սկսում են նևրոտիկ մակարդակի խանգարումները, նևրոզներ են դրսևորում, տագնապային, ֆոբիկ, դեպրեսիվ բնույթի կպչունությունների ձև և այլն։ Երբ որ ստրեսը հուշկու ուժեղ է, արտասովոր է, ոչ բնական է, սա արդեն վերում է հետ տրամատիկ ստրեսային խանգարումների։ Այսինքն ստրեսի որակը, ձևը, համը, հոտը նշանակություն ունի, թե ինչ բնույթի հիվանդություն կձևավորվի։ Հետևաբար սենց ասեմ, մեր կյանքում ավելի շատ այդ մանր ստրեսներն ենք տանում, հա, չակերտավոր, այդ ալոստատիկ լարվածության մեջ ենք ապրում, այն որ այդ լարվածությունը արդեն գեր լարվածություն է դառնում, համակարգը չի դիմանում, ու սկսվում է արտահայտվել տարբեր տեսակ մարմնական գանգատներ։ Բայց դրան հետևանքը մենք խոսենք մեր հաջորդ հաղորդման շրջանակներում։ Այս սա մասին է խոսքը, ψυխոսոմատիկ խանգարումն է, իսկ հաջորդի մաս մենք խոսենք արտարոց ստրեսների մասին, որոնք իրոք առաջացնում են մեր դարի համար նոր հիվանդություն, դա նորություն ատենց ասենք, լավ, այդ հետ տրամատիկ ստրեսային խանգարումներ։ Իսկ ֆսիխոսոմատիկը հենց այս իմ ասած ստրեսներով մանր ստրեսները։ Այդ ալոստատիկ լարվածություն կոչվածն է բերում դրան։ Շնորհակալ եմ շատ, սիրելի ռադիոլսողներ, ռադիոդիտողներ, ձեզ ուզում եմ եւս մեկ անգամ հիշեցնել, որ այսօր հյուրընկալել էի հոգեսոցիալական կարգավորման կենտրոնի գիտական ղեկավար, Հայկական հոգեբուժական ասոցիացիայի գործադիր վարչության անդամ, Երևանի Պետական Մանկավարժական համալսարանի դասախոս, բժշկական գիտությունների դոկտոր, պրոֆեսոր Սամվել Սուքեսյանին։ Տեղեկացնեմ նաեւ, որ կենտրոնի հետ կապ հաստատելու համար գործում է 099-54-44-77 հեռախոսահամարը, եւս մեկ անգամ կրկնեմ 099-54-44-77։ Ես Տաթև Արաքելյանն եմ, շնորհակալ եմ ուշադրության համար, մենք հանդիպելու ենք նաև մի շաբաթ, ցտեսություն։